Ցանկալի է յոգական պրակտիկաների տարբեր դասեր կիրառել միայնակ, առանձնացված վայրում, բայց մեդիտացիան, Իշվարա Պրանիդհանան կարելի է կիրառել ինչպես անհատապես, այնպես էլ հավաքականորեն։ Կոլեկտիվ Իշվարա Պրանիդհանայի ժամանակ միավորված մտային ջանքերը գործում են միասին և այդպիսով շատ կարճ ժամանակում առաջացնում են բարձրագույն նշանների դրսևորում։ Ուստի հոգևոր պրակտիկաների բոլոր մյուս ասպեկտների նման Իշվարա Պրանիդհանան անպայման պետք է կիրառվի միայնակ առանձնացված վայրում, բայց ի լրումն բաց մի թողեք կոլեկտիվ մեդիտացիայի Իշվարա Պրանիդհանայի հնարավորությունը, երբ ձեզանից մի քանիսը հարմար առիթով հանդիպում են միասին։ Հավաքական Իշվարա Պրանիդհանայի արդյունքում արթնացած աննկուն մտային ուժը կօգնի ձեզ լուծել ցանկացած խնդիր, մեծ կամ փոքր, այս երկրի վրա։ Այդ իսկ պատճառով դուք միշտ պետք է եռանդուն լինեք, կանոնավոր կերպով հաճախելու շաբաթական յոգական հավաքներին, մեդիտացիաներին։ Շնորհակալություն դիտման համար։ Հետևեք մեզ սոցհարթակներում։ Միացեք մեր մեդիտացիայի և յոգայի հանդիպումներին ամեն կիրակի 13:00-ին։ Մուտքն ազատ է։